14 տարեկան աղջիկին բռնաբարել էր խորթ հայրը։ Հիմա նա հղի է, 1 ամսից կծննդաբերի։ Տեսագրիչն ու ձայնագրիչը տեսնելիս միանգամից լալիս է ու հրաժարվում խոսել։ Ինքը չի կարողանում համակերպվել այն մտքի հետ, որ ինքը հղի է։ Նա հիմա մայրատանն է, սա նոր երևույթ է մեր հասարակության համար։ Վայր, որտեղ ժամանակավոր ապաստարան են գտնում կանայք աղջիկները, ովքեր կյանքի այդ փուլում արժանացել են իրենց մերձավորների դաժան վերաբերմունքին, հալածանքին, բռնություններին ու արդյունքում հղի կամ արդեն ծննդաբերած փոքրիկներով հայտնվել են փողոցում։ Lighthouse-ը գործում է 1 տարի եւ 1 ամիս։ Տնորեն Նաերը Մուրադյանից տեղեկացանք, որ դեպքերը շատ են։ Արդեն 35 հոգու ապաստարան են տվել ու նրանցից մեկն էլ հենց այս 14-ամյա աղջիկն է, ում անունը պարզ պատճառներով չեն հրապարակում։ Շատ մեծ ուրեմն աշխատանքից հետո կարողացել ենք համոզենք մորը, որպեսզի չընդհատեն այդ հավիությունը։ Անհաջող հայր են ունեցել, խմող, ծեծող, ի վերջո եկել է նրան մայրը, որ նոր ընկերա ունեցել, եւ ինք աղջիկ ասում է՝ շատ ուրախացա, որ մայրիկս երջանիկ պետք է լինի, բայց այդ երջանկությունը այսօր նրանց դժբախտություն դեմեց։ Թեպետ այս աղջիկի պատմությունն ամենասահմռկեցուցիչն էր, այնուամենայնիվ քիչ չէին նաև այլ դեպքեր, երբ աղջիկները պարզապես փախել էին տանից, այլևս չդիմանալով ընտանեկան բռնություններին։ Նրանցից մեկն էր Լիլիան, ում ամուսինը արտագնա աշխատանքի էր, իսկ ինքը ամուսնու ընտանիքի գերին էր դարձել։ Արդեն 3 ամիս է, որ Լիլիան այստեղ է։ Պարտավորել եմ, որ դու հարցես, թե ապրես ստրուկի նման, թե աշխատես, բռնությանը ընդարձակ։ Մամուս, կեսուրի կողմից, ամուսնուս կողմից, ամուսնուս ամենքեր ինձ հալածել է։ Դու հայտնվել ես այստեղ, որովհետև ծնողը քեզ չեմ ծնել։ Իմ հայրիկը մահացած է, մայրս ուսուցչուհի է։ Ես չեմ գնացել իմ ծնողի տուն, քանի որ ես ազատ քույր ունեմ նաև տան մեջ, ես չեմ ուզում, որ ասենք իր անունը պխտորվի։ Մի քանի օր առաջ ամուսինը եկել էր Լիլիայի հետևից, սակայն նա դեռ չի պատրաստվում վերադառնալ, ասում է, վերքերը դեռ թարմ են։ Մայրատուն բացելու նախաձեռնությունը ամերիկահայ Սեդա եւ Զահրաբ Ղազարյաններին է։ Տիկին Սեդան ասում է, որ որոշեց հիմներ այս տունը, տեսնելով թե ինչքան ճնշված են կանայք Հայաստանում։ Եվ ես ամերիկաբրած աղջիկ եմ, ադոր համար ուզեցի, որ իրենց զորացնեմ։ Ոդիվ գաբրին իրար հետ, շատ գաբրին իրար հետ, հարսեր, գեսուր, ամենը, ադիկա ջնշ և աղկատությունը ջնշում գտնե իրենց անձնավորության վրա, որ չեն գրնարդի մանալ։ Մայրատունը միայն թաքստոս չէ այս աղջիկների համար։ Հոգեբանական աջակցություն ստանալուց զատ նրանք նաև մասնագիտություն են ձեռք բերում։ Օրինակ՝ կարու ձև, մատնահարդարում, որպեսի հետագայում կարողանան աշխատանք գտնել, իրենց կյանքը կառուցել։ Առավելագույնս 2 տարի մայր ու երեխա կարող են ապրել, կրթվել մայրատանը եւ սովորել ինչպես ապրել հետո։ Ունենք ընտանիք Մարինեի, մեր շահառուի, որը ուրեմն չի կարողանում ընտանիքը պահի, բայց պարբերաբար գալիս է, այսպես ծեծում է, բռնաբարում է կնոջը, որը արդեն իրեն է, եւ թողնում գնում է։ 3-4 անգամ ոստիկանություն արդեն դիտվել, ոստիկանությունում արդեն գրանցվել է։ Այսինքն մարդիկ, որոնք պակաս ունեն երևի կրթության։ Դեպքերի մի զգալի մասը սոցիալական վատ վիճակի հետևանք է, երբ ամուսինը չի կարողանում ընտանիք պահել, վաճառում է տունը եւ կնոջն ու երեխաներին անօթի թողնելով պարզապես չքվում։ Օրինակ Մարիամը, ով 10 օր է, ինչ իր երկու բալիկներով այս հաստատությունում է, մինչև հիմա չի հասկանում, թե ինչպես ամուսինը փախավ։ Ինչ ուզում եք արեք, հենց այդպես։ Բալիկը։ Ոչինչ չի ասել բալիկի համար։ Հիմա ինքը տեղյակ է Երևանից, այստեղից տիկին Նաերան տնորենը զանգարել է իրեն տեղյակապար, որ մենք այստեղ ենք գտնվում ու երեխան հիվանդ է, երեկա ինքը տեղյակ եղել, որ մենք ստեղ ենք։ Մինչև հիմա չի դեռ զանգարել։ Մեր այցի ժամանակ սենյակները լեփլեցուն էին, թեպետ սա բաց ապաստարան է, այնուամենայնիվ անվտանգության բոլոր նորմերը պահված են։ Շատերը չցանկացան մեզ հետ զրուցել, վախենում էին, որ ամուսիններս, կեսուրները կարող են գտնել իրենց եւ վրեժխնդիր լինել։ Սակայն ինչպես տեղեկացանք Տիկին Նաերայից, տարածքը նկարահանվում է, հսկվում է։ Այս տխուր պատմությունները երբեմն թերևս հաջող վերջաբան են ունենում։ 5 օրինակ նշվեց, երբ ամուսինը ընդունել է մեղքը եւ վերականգնել ընտանիքը։ Օրինակ Արմինեն, որ իր 2 փոքրիկներով 4 ամիս է արդեն այստեղ է, պատրաստվում է ներեր ամուսնուն, մոռանալով անգամ այն, որ վերջինս պատրաստվում էր իրեն զրկել մայրական իրավունքից։ Դրանից հետո, այդքանից հետո ես ուզում եմ հանուն երեխա։